Իսկ այժմ անցնենք մեր այսօրվա բուն խոսակցությանը, ինչպես ամեն երկու շաբթի լույս երեք շաբթի, այսօր նույնպես կխոսենք հայոց կաթողիկոսներից, և ես հաճույքով ներկայացնում եմ կեսգիշերային ճեպընթացի հյուրը, պատմական գիտությունների տեկնացու պարոն Պավել Չոբանյանն է։ Բարի քեզ գիշեր, պարոն Չոբանյան։ Գիտեք, այնպես է ստացվել, որ վերջին շրջանում ներկայացվող կաթողիկոսները, ասենց առաջին հայացքից վստահ եմ շատ-շատերին նրանց անունը կարծես թե ոչինչ չի ասում, բայց իրականում ժամանակաշրջանը եւ բուն պատմական անցուդարձը, որը տեղի է ունեցել, խիստ հետաքրքրական է։ Այսօրվա մեր Դավիթ Էնեգետցին նույնպես կարծում եմ նրանցից մեկն է, սակայն ավելի մանրամասն ակնկալում ենք ձեզանից իմանալ։ Սիրով։ Դավիթ Էնեգետցին 19-րդ դարի առաջին տասնամյակների նշանավոր գործիչներից էր, որը սակայն հայոց պատմության մեջ հայտնի դարձավ Դավիթ Դանելյան պայքարի շնորհի, պայքարի միջոցով, կաթողիկոսական գահի համար մղված պայքարում, և իսկ այդ պայքարը տհաճություն պատճառեց ժամանակի և հայ հասարակությանը, ու նաև հետագայում այդ խնդրին անդրադարձող բոլոր հետազոտողներին։ Առաջին անգամ կաթողիկոսական թեկնածուի ընտրությանը մասնակցեցին, իրենց մասնակցությունը բերեցին երեք խոշոր տերությունները, որոնց միջև ըստ էության բաժանված էր հայ հասարակությունը, հայ ժողովուրդը։ Հայաստանը, գիտենք, Արևելք Արևմուտքի միջև ընկած տարածաշրջանում գտնվում էր խաչմերուկում, բազմաթիվ հորդաներ են այս տարածաշրջանով անցել, ի վերջո 16-րդ դարում Հայաստանը բաժանվեց Պարսկաստանի և Թուրքիայի միջև, և հայ ժողովուրդը իր հիմնական մասով գտնվում էր այդ երկու պետությունների լծի տակ, և կաթողիկոսի ընտրությունը հաստատվում էր այդ երկու պետությունների շահի և սուլթանի հրովարտակներով։ Սակայն ընտրությունը կատարում էր հայ հոգևորականությունը, հայոց եկեղեցին և հայ աշխարհիկ դասը։ Առաջին անգամը չէ, որ կաթողիկոսական գահի համար թեկնածուների միջև անհամաձայնություն է լինում, սակայն 18-րդ դարի վերջերից ռուսական կողմը հարմար նկատեց ակտիվորեն մասնակցել կաթողիկոսի ընտրության գործին, միջամտել։ Իսկ այդ միջամտությունը հետևանք էր մի կողմից ռուսահայ գաղթօջախի ստվարացման և մյուս կողմից Ռուսաստանի դեպի Անդրկովկաս շարժվելու, Անդրկովկասը իր կամ այսր Կովկասը իր տիրապետության տակ ներառելու քաղաքականության հետ։ Այս տարածաշրջանը 18-րդ դարի վերջերից և 19-րդ դարի սկզբներից սուր պայքարի թատերաբեմի վերածվեց Անգլիայի, Ֆրանսիայի և Ռուսաստանի միջև, այլևս Թուրքիան և Իրանը վերածվեցին փաստորեն այնպիսի գործոնների, որոնք միայն քաղաքականության օբյեկտ էին և ոչ իրականացնողներ։ Անգլիան փորձում էր Պարսկաստանի վրայով ապահովել դեպի Հնդկաստան իր անմիջական կապը, Ֆրանսիան փորձում էր խանգարել այդ կապին և ամրապնդվել Պարսկաստանում, Ռուսաստանը փորձում էր մերձավոր Արևելք դուրս գալ այսօր Կովկասը նվաճելով, որը Պարսկաստանի տիրապետության տակ էր։ Ռուսաստանի այդ քաղաքականությունը առաջինը փորձեց Պետրոս առաջինը, ինչպես գիտենք, և սակայն մեզ Կասպյան տարածքների նվաճումից հետո, նրա մահից հետո Նադիր Շահին այնուամենայնիվ հաջողվեց
խաղաղ կերպով ետ վերցնել, ետ գրավել Ռուսաստանից կամ ետ ստանալ Ռուսաստանից այդ տարածքները։ Ռուսական քաղաքականությունը այսօր Կովկասում եւ մասնարապես Պարսկաստանում ավելի ուշ եղացավ Եկեղեցինա երկրորդի ժամանակ, որը գահակալեց 1762 թվականից մինչև 1796 թվականը, եւ այդ շրջանում հայոց գահիներ, հայոց կաթողիկոսական գահիներ, Սիմյոն Երևանցին, որը իր Երանդուն հերատես քաղաքականությամբ փորձեց ռուսահայ համայնքը ամրացնել որպես իշմիածնի թեմ, իշմիածնապատկան թեմ։ Մինչ այդ թեմի շուրջ պայքարեր ընթանում Գանձասարի եւ իշմիածնի միջև։ Մի պատվիրակության առաքումով Պետերբուրգ Սիմյոն Երևանցին 1766-ին այդ պատվիրակությունը մեկնեց եւ վերադարձավ 1768-ին, կարողացավ ստանալ ռուսական կայսեր բարեհաճությունը եւ այդ թեմա հաստատագրվեց հոգուտ Էջմիածնի։ Սիմոնը Ռուսաստան ուղարկեց Երանդուն տաղանդավոր գործիչ Օսեփ Արգությանին որպես ռուսահայ թեմի առաջնորդ։ Արգությանը կարողացավ 1770-ական, 80-ական եւ 90-ական թվականներին մոտ 27 տարի 1773 թվականից ղեկավարել ռուսահայոց թեմը, իսկ այդ 18-րդ դարի վերջին քառորդը շատ լուրջ տեղաշարժերի ժամանակաշրջան էր, ինչպես հայ հասարակության կյանքում, այնպես էլ Ռուսաստանի արևելյան քաղաքականության մեջ։ Ռուսաստանը փորձում էր շարժվել հետզհետե հարավ, եւ այդ ընթացքում ունեցավ երկու խոշոր պատերազմ Թուրքիայի հետ 1768-74 թվականներին, այնուհետև 87-91 թվականներին։ Երկու այդ պատերազմների ժամանակ Ռուսաստանին հաջողվեց ելք ստանալ դեպի Սևծով, Կասպի ծովը արդեն խնդիր չէր Ռուսաստանի համար, եւ մոտենալ ուղղակի Վրաստանի սահմաններին։ Ռուսաստանին հաջողվեց 83 թվականին պայմանագիր կնքել նաև Վրաստանի հետ, Վրաստան թագավոր Հերակլ II-ի հետ, եւ Վրաստանը անցավ, ընդունեց Ռուսաստանի հովանավորությունը։ Ռուսական դեսպան ժամանեց Թիֆլիս, վրաց դեսպանը Պետերբուրգ, եւ ռուսական կայազոր ժամանեց նաեւ Թիֆլիս։ Այդ ռուսական զորքի հայտնվելը Անդրկովկասում մեծ ոգևորություն առաջացրեց նաեւ հայ բնակչության մեջ, հայ ժողովրդի մեջ։ Ճիշտ է, դեռ այդ զորքը Հայաստան շարժվելու լուրջ դրսևորումներ չէր ցուցադրել, սակայն Արգությանը փորձում էր ամեն կերպ հրահրել այդ շարժումը դեպի Հայաստան։ Եվ Արգությանը կազմեց այդ վրաց ռուսական դաշնագրի նմանությամբ մի դաշնագիր հայ-ռուսական կողմերի միջև կնքելու համար, որը սակայն ընթացք չունեցավ ռուսական կողմի այն պատճառաբանությամբ, թե Հայաստանը հայերը թագավոր չունեն, թագավորը կարող է դաշինք կնքել միայն թագավորի հետ։ Այնուամենայնիվ ռուսական կողմը 1790-ական թվականներին ավելի ակտիվ քայլերի դիմեց Անդրկովկաս մտնելու համար, եւ այդ քայլերից մեկն էլ աղա Մահմեդ խանի արշավանքներ դեպի Անդրկովկաս, որը փորձում էր Անդրկովկասը միացնելով Պարսկաստանին, իսկ մինչ այդ 18-րդ դարի երկրորդ կեսին Անդրկովկասի Պարսից իշխողները արդեն ստացել էին հարաբերական ինքնորոյնություն, վեր էին ածվել փաստորեն անկախ իշխողների եւ գրեթե վարում էին անկախ քաղաքականություն, փորձելով չընդարկվել արդեն խիստ թուլացած կամ նաեւ բացակայող Պարսից կենտրոնական իշխանության։ Եվ ահա Ռուսաստանը
թույլ չտալու համար Պարսկաստանին նորից իր գերիշխանությունը ամրապնդելու Անդրկովկասյան այդ խանությունների վրա, Անդրկովկասյան տարածքներում 1796 թվականին փորձեց Արգամամատ խանին պատժելու պատրվակով ռուսական զորք մտցնել այսր Կովկաս։ Այս զորքին ուղեկցում էր նաև Հովսեփ Արղությանը, նրա կոչով բազմաթիվ հայեր մասնակցեցին այդ արշավանքին։ Արղությանը միջնորդ եղավ խաների եւ ռուսաց հրամանատարության միջև, եւ նրա միջնորդության շնորհիվ է, որ ռուսական զորքերին հաջողվեց առանց երբեմն առանց կրակոցների կամ շատ շնչին զոհերով գրավել Դերբենտը, Բաքուն, Շամախին, Գանձակը, Շաքին եւ բանակցություններ էին ընդանում նաեւ Արցախը կամ Ղարաբաղը գրավելու մասին։ Դա դեռ Սիմյոն Երևանցու գահակալության ժամանակաշրջանն է։ Սիմյոն Երևանցին մահացավ 1780 թվականին, որին փոխարինեց Ղուկաս Կարնեցին։ Ղուկաս Կարնեցի կաթողիկոսներ գահակալում, որը եւս շատ զգուշ քաղաքականություն էր վարում, եւ չնայած ռուսական զորքերը արդեն Անդրկովկասում էին, սակայն Ղուկասը այնուամենայնիվ շրջահայաց կերպով երաշխիքներ չունենալով, որ ռուսական զորքը կարող է վերջնականապես հաստատվել այս Կովկասում, չէր շտապում որևէ ձևով իր համակրությունը հայտնել այդ արշավանքին կամ ռուսական գահին։ Զգուշանալով մահմեդական տվյալ դեպքում պարսից եւ թուրքական իշխանությունների վրեժխնդրությունից, որոնք հայերին կարող էին դիտել տվյալ պահին, տվյալ դեպքում, որպես ռուսներին Անդրկովկաս բերողներ կամ ռուսների համար հենարաններ։ Սակայն ռուսական զորքերը արդեն գանձակում էին, երբ Պետերբուրգում մահացավ Եկատերինա II-ը, եւ նրան հաջորդած Պավել առաջին կայսրը, կայսեր հրամանով ռուսական զորքերը վերադարձվեցին Ռուսաստան։ Ետ քաշվեցին, պատերազմը փաստորեն դադարեցվեց, եւ սպասելիքները հայ բնակչության, որ ռուսական զենքի միջոցով այնուամենայնիվ նրանք կհաջողվի թոթափել օտարի լուծը եւ այս կամ այն ձևով վերականգնել Հայաստանի ինքնավարությունը, եթե Ռուսաստանի կազմում, եթե ոչ անկախ պետությունը, հուսախապ եղան Արցախի իշխաններից, մելիքներից երկուսը, Մելիք Ջիմշիդը եւ Մելիք Ֆրիդոնը, զորքերի հետ վերադարձան անցան Վրաստան, իսկ այնուհետև ճանապարհվեցին Պետերբուրգ, կայսեր ռուսաց կայսեր հետ հանդիպելու եւ Արցախի, մասնավորապես Հայաստանի ազատության համար բանակցություններ վարելու նպատակով։ Այդ վերադարձը ընդհանրապես պատմագրության մեջ որակում է որպես Պավել առաջին կայսեր կատարած քմահաճ քայլերից մեկը, որովհետև մոր մահից հետո գրեթե բոլոր հակառակը պետք է անել։ Այո, բոլոր դեպքերում ինչ որ արել էր իր մայրը, նա կատարում էր հակառակ գործողություն, հակառակ քայլերը։ Բանտարկվածներին արձակում էր, նրանից իշխանաշաններ ստացածներին շնորհազրկում եւ այլն։ Սակայն այս ռուսական զորքերի հերացումը այնուամենայնիվ կարծեք քմահաճույք չէր։ Պավել առաջին ուշադիր հետևում էր Եվրոպայում տեղի ունեցող իրադարձություններին, Եվրոպայում Նապոլեոնը արդեն իշխանությունը վերցրել էր իր ձեռքը եւ ավելի ագրեսիվ պլաններ էր որոշում արևմտյան ռազմաճակատում։ Այո, Եվրոպայում։ Եվ այդ քայլերից մեկն էր հենց քիչ անց 1798 թվականին դեպի Եգիպտոս Նապոլեոնի արշավանք։ Ուշագրավ է, որ Նապոլեոնը, ինչպես հատուկ է բոլոր խոշոր պետությունների
ղեկավարներին փորձում էր սիրաշահել այն տարածքի բնակչությանը, որոնց հպատակեցման նպատակով ինքը արշավանքեր կազմակերպել։ Մասնավորապես Եգիպտոսի բնակչությանը ուղղած շրջաբերականում նա ներկայացնում էր իրեն իբր Եգիպտոսի ժողովրդի բարեկամ, որը եկել է նրանց ազատելու մամլուկների լծից, և ինքը մահմեդական է, Ղուրանը իր համար սուրբ գիրք է, իսկ Նապոլեոնի համար, այո, այդ հրովարտակի միջայլոց թարգմանված է նաև հայերենի և հրապարակված արդեն, պահում է Մատենադարանում, իսկ ինքը Նապոլեոնը Մալթային գրավել էր, որտեղ մալթացիները Եգիպտոսին նեղություն էին պատճառում, իտալական վանքերը ավերել է, Հռոմը ավերել է, որովհետև նրանք մահմեդականների դեմ խաչակրած արշավանքներ էին ծրագրում եւ այլն։ Այդ ետնախորքի վրա Պավել առաջինը դաշին կնքեց Թուրքիայի հետ։ Եգիպտոսը գտնվում էր Թուրքիայի սահմաներում, Թուրքիայի տիրապետության տակ, Նապոլեոնը արշավել էր փաստորեն Եգիպտոս, դա արշավանք էր Օսմանյան կայսրության դեմ, թուրքական սուլթանը, որքան Նապոլեոնը իրեն բարեկամ էր ձևացնում թուրքական սուլթանին, սուլթանը միամիտ չէր եւ հասկանում էր, որ դա պատերազմ է Թուրքիայի դեմ, Եգիպտոսը խլելու նպատակով, եւ թուրքական սուլթանի միակ օժանդակողը տվյալ դեպքում կարող էր լինել Ռուսաստանը։ Շատ հետաքրքիր։ Ռուս-թուրքական հակամարտությունը, որ նախկին երկու պատերազմներով թշնամանքի տեսքով էր միջդրսևորվում, այս անգամ վերածվեց ռուս-թուրքական բարեկամության, Թուրքիայի հովանավորը, փրկիչը դարձավ Ռուսաստանը։ Սակայն, գիտեք, շատ կլանված, ես կարծում եմ, որ մեր բոլոր հեռուստադիտողները նույնպես նայում են, բայց կարճատև կանգառի ժամանակն է, քանի որ այսքան շատ հեռու գնացինք, ավելի հեռու գնանք, մի առասպելական ճշմարտություն լսենք, չի խանգարի, և կշարունակենք հետո զրույցը։ Երբ նույն իջավ Արարատ լեռան գագաթից, ուտընկեց խաղողի որդը, առաջինն այցի եկավ ծիծեռնակը և ջրեց այն։ Որդն աճեց, կանաչեց, այցի եկավ առյուծը, հետո խոզը, նրանք նույնպես ջրեցին։ Երբ խաղողը հասունացավ ու դարձավ գինի, առաջին թասից մարդու տրամադրությունը բարձրացավ ու սկսեց երգել ծիծեռնակի պես։ Երկրորդ թասից նա դարձավ առույգ և ուժեղ, առյուծի նման, բայց ահա երրորդ թասից հարբեց ու սկսեց խրամփացնել։ Ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ, վեդի ալկո։ Պարոն Չոբանյան, կարծում եմ արդեն հեռուստադիտողի մոտ հստակվեց այն հետաքրքրությունը և միջամտության պատճառը, որը պետք է գար հանգեցներ հայոց կաթողիկոսի ընտրության գործում Ռուսաստանի միջամտությանը, սակայն շարունակենք ընթացքը։ Այո, ահա այդ ռուս-թուրքական համաձայնությունը Հովսեփ Աշխությունյանը համարեց որպես Աստծո կողմից տրված մի երջանկություն, մի պահ, որը կբերի քրիստոնյա բնակչության, մասնավորապես հայ բնակչության փրկությունը։ Ինչ նկատի ուներ նա։ Նկատի ուներ, որ Ռուսաստանը օգտվելով Թուրքիայի կաշկանդված լինելով, Թուրքիայի սպասելիքներով Ռուսաստանից այլևս չի արգելակի Ռուսաստանի մուտքը այսօր Կովկաս։ Դեպքերի բերումով 1799-ի ծերության բերումով ավելի շուտ 1799 թվականի դեկտեմբերին մահացավ Ղուկաս Կարնեցին։ Հայոց կաթողիկոսական գահը թափուր մնաց, իջմեզնի միաբանությունը կանգնեց նոր կաթողիկոսի ընտրության խնդրի առաջ և առաջադրվեցին երկու թեկնածուներ՝ Դանիելը, որ Պոլսի պատրիարքն էր, և Եփրեմը,
որը ռուսահայոց մոտ նվիրակության էր ուղարկված Եփրեմ եպիսկոպոս։ Հոսե Փարղությանի անունը անշուշտ կար գիտակցության մեջ, սակայն Ռովարտակի այդ առաջարկված անձերի մեջ, ցուցակի մեջ չմտցվեց, մտածելով, որ Հովսեփը հայտնի էր իր օժանդակությամբ ռուսական զորքերին, ինչպես Զուբովի 1786 թվականին այդ արշավանքի ժամանակ, այնպես էլ հակաթուրքական քարոշչությամբ, և կարող է նրա ընտրությունը հաճելի չլնել կամ մեծ վնասներ բերել մայր աթոռին։ Սակայն այլ կերպ էր մտածում Հովսեփ Արղությանը, և ռուսաց արքունիքի հետ Հովսեփ Արղությանին հաջողվեց իր անունը մտցնել տալ այդ ցուցակի մեջ, որը 1800 թվականի հունվարին ուղարկվեց Պոլիս, այնտեղ Օսի հայության համաձայնությունը ստանալու և նրանց կողմից այդ ընտրությունը վերջնական իրականացնելու համար։ Սկզբից ուղարկված էր Դանիել Պատրիարքի անունը և նրա վրա կանգ առան Օսում, սակայն Հովսեփ Արղությանին պաշտպանող ռուսաց արքունիքը հրահանգեց Օսում Ռուսաստանի դեսպան Թամարային, Վասիլի Թամարային, որը պետք է Օսը հայությանը և արքունիքին, սուլթանական արքունիքին համոզեր չեղյալ հայտարարելու Դանիելի մյուս թեկնածուների ընտրությունը և հաջողեցներ Հովսեփ Արղությանի ընտրությունը։ Վասիլի Թամարան ճկուն կերպով կարողացավ այնպիսի դիվանագիտություն իրականացնել, որ Պոլսի Պատրիարք Դանիելը փաստորեն գահանկեցարվեց և աքսորվեց, թեև մինչ այդ արդեն մինչև Հովսեփի հարցի բարձրանալը նրան արդեն ընտրել էին, Պոլսը հայ համայնքը ընտրել էր կաթողիկոս, և նրան աքսորելուց հետո Հովսեփ Արղությանը ստացավ Հովսեփ Արղությանի համար ձեռք բերվեց սուլթանական ֆերման։ Հովսեփ Արղությանը ստացավ նաև կայսեր համաձայնությունը, և անգամ մինչև կայսեր կողմից այդ Ռովարտակի ստանալը, արդեն համոզված իր հաղթանակի մեջ, նա անգամ ստորագրում էր կաթողիկոս հայոց։ Երկար դանդաղորեն շարժվելով դեպի Մայրաթոր, երկար կանգառներով Արղությանը ի վերջո Թիֆլիս հասավ 1801 թվականի փետրվարին, այն պահին, երբ մեկ ամիս առաջ դրանից դեկտեմբերի նախորդ տարվա դեկտեմբերի 28-ին վախճանվել էր վրաց Գյորգի թագավորը, որի դին դեռևս անթաղ էր, մահվանից Գյորգիի մահվանից մեկ շաբաթ առաջ եղել էր Պավել առաջինի հրովարտակը Վրաստանը Ռուսաստանին միացնելու համար մասին, և այդ հրովարտակը իր հետ բերում և Թիֆլիսում ընթերցեց Հովսեփ Արղությանը։ Հովսեփ Արղությանը Թիֆլիսում մասնակցեց ուղարկավորությանը, որը տեղի ունեցավ փետրվարի 17-ին, ընդ որում այդ հրամանագիրը ընթերցվեց Վրաստանը Ռուսաստանին միացնելու մասին, հրամանագիրը ընթերցվեց և վրացական Սիոն եկեղեցում և հայոց եկեղեցում, Վանքի եկեղեցում։ Թվում էր Հովսեփ Արղությանը Թիֆլիսում արդեն ամեն ինչ ավարտել էր և պետք է շարժվեր դեպի
Էջմիածին օծում ստանալու համար, օծումը կատարելու համար, կաթողիկոսական օծումը, սակայն մարտի 1-ին գնալով Թիֆլիսում Բաղնիկ, իսկ Թիֆլիսում հայտնի են այդ Բաղնիկները, տակ, այնուհետև նույն երեկոյան այցելում է Դարեջան Թագուհուն, որը նրան հրավիրել էր թեյախմության, և նույն երեկոյան հիվանդանալով, երեկ օր անց պաստորեն մահանում է, մարտի 9-ին վախճանվում է Թիֆլիսում Հովսեփ Արգուտյանը։ Ռուսաստանը արդեն մեկ անգամ միջամտել էր հայոց կաթողիկոսի ընտրությանը, ճեղյալ էր հայտարարել տվել Դանիելի ընտրությունը, այժմ նորից փորձեց շարունակել իր միջամտությունը և Դանիելի փոխարեն այս անգամ առաջ հրապարակ բերվեց Դավիթ Էնագեցի եպիսկոպոսը, որը Էջմիածնում, Մայրաթոռում տեղապահն էր, և նրա օգտին սկսեց քարոշչություն ռուսական զորքերի հրամանատար Լազարևի և Կովալենսկու օժանդակությամբ Թիֆլիսում ու նաև Գրիգոր Աղկերմանցի վարտապետի կողմից, որը մինչ այդ ուղեկցում էր Հովսեփ Արգուտյանին և տարածեց, թե իբր Արգուտյանը մահվանից առաջ կտակել էր որպես կաթողիկոս ներկայացնելով Դավիթ Էնագեցու անունը։ Եվ ահա, որպես հիմք ընդունելով Գրիգոր Աղկերմանցու այդ հայտարարությունը, Դավիթ Էնագեցին ներկայացվեց որպես կաթողիկոսության համար Ռուսաստանի շահերին առավել հարմար թեկնածու, և ռուսական կողմը սկսեց աշխատել Դավիթ Էնագեցուն կաթողիկոս դարձնելու ուղղությամբ։ Պարոն Չոբանյան, թույլ տվեք ընդհատել, ես պետք է ասեմ, որ շատ հետաքրքիր են այս զարգացումները և մարդիկ, որոնք գալիս են Թատերաբեմ, հեռանում են պատահականությունների և օրինաչափությունների մի իսկական սարդոստայն է, սակայն առաջարկում եմ հենց այս պահին բազմակետ դնել ևս մի կանգար կատարել, որից հետո մենք կհայտնենք մեր համատեղ որոշումը հեռուստադիտողներին։ Կանգար։ Սա Հայաստանն է։ Մեր նախնիներն այստեղ տասնյակ դարեր ի վեր ժայռերի հետ կռիվ տալով ծորեն ընցանել ու խաղող մշակել։ Այս քարքարոտ հողը նրանք թրջել են իրենց արդար քրտինքով, խարապների վրա խաղող են աճեցրել, խմել նրանից քամված գինին, հյուրասիրել և զարմացրել օտարներին։ Լավագույն ավանդույթները շարունակվում են։ Վեդի ալկո։ Վեդի ալկո։ Բարեկամներ, քանի որ ինչպես հասկացաք զարգացումները նույն Դավիթ Էնագեցու կաթողիկոսության նոր է սկսվում, մենք արդեն պայմանավորվեցինք պարոն Չոբանյանի հետ, որպեսի մյուս երկու շաբթի շարունակենք, սակայն մեկ ամփոփում մինչ մյուս երկու շաբթին։ Ուրեմն, Էջմիածնի միաբանությունը շարունակում էր պնդել ընտրված կաթողիկոս Դանիելի օգտին, որը աքսոր որը մեջ է, այո, որը սակայն աքսորից վերադարձվեց, սակայն մնում էր դեռևս ուղարկվել էր Եվդոքիա թոխատ, սակայն պետք էր նրան կրկին հրավիրել Էջմիածին, որովհետև նա արդեն ընտրված էր համարվում, իսկ Դավիթը փորձում էր կանխել այդ ժամանումը և արագացնելով դեպքերի ընթացքը ստանալ կաթողիկոսական օծում։ Ահա, ապրիլի 28-ին, 1801 թվականի, մինչև
Դանիելը փորձեր երկար դանդաղ շարժվելով Էջմիածին հասնել ապրիլի 28-ին Դավիթը Էջմիածնում Երևանի խանի հրովարտակով եւ զինված միջամտությամբ Էջմիածնում ոցվեց կաթողիկոս։ Սակայն հետագա զարգացումները մենք կիմանանք հաջորդ երկու շաբթի, իսկ ինձ մնում է տեղեկացնել միայն, որ մայրաքաղաքի ծննդատներում անցած